Nasıl memzeyiz? Դուք ճիշտ եք նկատել հայ-իրանական հարաբերությունների մեջ Գորիս քաղաքը առաջի անգամ է նման ախաձեռնությամբ հանդես գալիս։ Ծառասարակ շատ հաճախ են այստեղ լինում փառատոներ եւ պատոսի հետ ունենք պայմանավորվածություն, որ ավելի հաճախակի պետք է լինի սա։ Ես կարծում եմ մեր երկու ժողովրդների մեջ սա ամուր կապ կստեղծի։ Հուսով եմ հետագան ավելի դրական կստացվի։ Այդ հարցի շուրջ եմ կարող պատասխանել, տեղեկություն չունեմ։ Տեսեք, հենց բիզնեսի մասով եւ այլն։ Հենց այսօր արդեն ինքը շատ լուրջ, մենք Գորիսի հյուրանոցներից տեղեկություն ենք ստացել հենց այսօր, որ գրեթե բոլոր հյուրանոցներում զբաղվածությունը 80-ից 90% է, դա բավականին բարձր է գնահատվում։ Եվ ես կարծում եմ, որ հետագա մեր քայլերը, այսինքն մենք ունենք նաեւ հիպատոսի հետ պայմանավորվածություն, որ Իրանի Իսլամական Հանրապետության Քաշան քաղաքի հետ Գորիս քաղաքը պետքա դառնա քուր քաղաքներ, արդեն որոշակի քայլեր ունենք եւ առաջիկայում կարծում եմ այդ համագործակցությունը կստացվի։ Եթե համագործակցությունը ստացվի, մեր երկու ժողովրդների մեջ շփման եզրեր ավելի շատ կլինեն, ինչպես օրինակ ունենք Ֆրանսիայի Վիեն քաղաքի հետ։ Մենք շատ հաճախ ենք ֆիքսում, որ կոնկրետ Ֆրանսիայից ավելի շատ են զբոսաշրջիկների տիպը, եւ այս դեպքում էլ պատկերացում ունենք, որ Իրանից ավելի շատ հյուրեր կունենան Գորիսում։ Մենք կոնկրետ սոցիալական նախագծեր կան, պարոն Արշանյան, համայնքային, այդպես հայ-իրանական ռուսական։ Տեսեք, եթե կոնկրետ նկատի ունեք առևտրի ոլորտին, այդպես դեռ որևիցե նախաձեռնություն չունենք, բայց ինքը հենց այն, որ զբոսաշրջությունը Գորիսի համար լուրջ տնտեսական միավոր է, դա փաստ է։ Այսինքն վերջին պատերազմից հետո Արցախի անդժբախտ դեպքերից հետո Գորիսը շատ հնարավորություններ է կորցրել, թե ճանապարհներ, թե եւ այլը շատ կարող են բազմաթիվ թվարկել, եւ այսօր հիմնական մեր շեշտը մտնել ենք զբոսաշրջության վրա եւ հենց դրանով էլ փորձում ենք առաջ գնալ եւ հենց այս դեպքն էլ նոր հնարավորություններ են կարծում եմ։ Պարոն Արուսանյան, մենք տեսնում ենք, որ հատկապես վերջին ժամանակահատվածում Իրանը բարբերաբար հանդես է գալիս Հայաստանի Հանրապետության շահերի օգտին, սահմանների հետ կապված հարցով։ Իրենց համար մեր սահմանների անհատելությունը կարմիր դից է, քիչ առաջ է քրտին հիպատոսը ասած, այս առումով ինչ կարող եք ասել ռազմավարական հարաբերությունների կարգման տեսանկյունից։ Բարեկամ բարաշեշտեմ, Իրանի Իսլամական Հանրապետությունը մեր բարեկամ ժողովուրդն է, բարեկամը միևս մի անգամ շեշտեմ, բայց այս պայդրությամբ դա իրեն շահից է բխում նաև, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է մնա իր սահմաններին, բացի այդ քաղաքակրթության մեջ մենք մի քանի հազարամյակներ առաջ եւս մեր շահերը համընկել են եւ մենք միասին պատերազմներ ենք ունեցել։ Եվ հուսով եմ աշխարհակահաղական իրավիճակը այնպես կզարգանա, որ հաջորդիվ մեզ սպասող վտանգների մեջ մենք միասին պատերազմի դաշտ դուրս կգանք։ Ինձ թվում է այնպես չի, որ գերտերություններում շատ քաղաքականություն հասկացող մարդիկ այնպես էլ չի, որ տենց շատ երկար են ֆիքսում, եւ ենթադրում եմ հենց Արցախյան կորուստը շատերը իրականում չգնահատեցին, որ դա ոչ միայն հայ ազգին է վնաս, այլ հենց իրենց շահերին էլ է վնասում։ Արդեն կեսօրից հետո, ինչպես ունեցիներն են ասում, գլխի են ընկել, եւ հուսով ենք սրանից հետո գոնե ամեն ինչ կգնա յոկուտ ի նպաստ հայերիս։ Բնականաբար Իրանի դեպքում շատ ուղիղ կասեմ, Իսրայելի ռազմաբազաները այսօր մեր պատմական հայրենիքում, գուցե մենք շատ դեպքեր չգիտենք էլ, կամ շատ բաներ բնական է, եւ մենք չենք էլ կարա իմանանք, բայց ես չեմ կարծում, որ պատահական են այդքան թունելներ փորվում։ Շատ խելք պետք չի, կարծում եմ, հասկանալու համար, որ այդ թունելները
փոքրիկ երկու գյուղ կապելու համար միլիարդ դոլարներ չեն ծախսում թունելներ փորում։ Եթե շինարարությունից հասկացող մարդիկ լինեն, կհասկանան, որ դա ինչպիսի մեծ գումարների մասին է խոսքը, եւ այդ թունելները հենց այնպես չեն փորում։ Չոր ոչ հեռու ապակա, կարծում եմ ոչ հեռու ապակայում ինչ որ խնդիր են դակատարելու։ Քանի որ ձեզ հաճախակի չենք տեսնում, բայց դուք շարունակում եք մնալ մամուլի, նաև որոշ քաղաքական ուժերի օրակարգում բարբերաբար քննարկում են ձեր մեքենայի պետ համարինիշները, քննարկում են, որ մի օր կարող է անդամակցեք օրինակ ԿՊ-ին, քննարկում են Բաքրաց Սրբազանին լավ ընդունեցիք, մարդաշատ դալիճում ընդունեցիք, թե ոչ, ընդհանուր առմամբ ինչ կարող եք ասել։ Մենք տեսնում ենք, որ դուք հիմնականում այս օրերին զբաղված եք ավելի շատ համայնքին առնչվող, հա, գործերով։ Մի անգամ առիթ ունեցել եմ հայտարարելու, որ քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Այն ժամանակ, երբ զբաղվել եմ, բազմիցս նշել եմ, որ իմ բոլոր պայքարը եղել է միայն բացառապես Արցախի համար։ Առհասարակ, որ շատ ուղիղ ասեմ, քաղաքականությունը այդքան էլ ինձ համար կոմֆորտնի գոտի չի։ Իսկ այն, ինչ որ հիմա կատարում է Գորիսը, ժամ-ժամ շենանում է, այ դա իմ սիրած աշխատանքն է։ Այդքանով կարծում եմ պատասխանեցի։ Ինչ վերաբերում մեքենայի համարներին, ընդամենը մեքենա է եւ համարներ է։ Ես միշտ աստծո կամակ ունեցել եմ լավ մեքենաներ եւ միշտ լավ համարներով։ Եթե դա ինչ որ ինչ ճանաչով մարդկանց համար զարմանալի է, այստեղ տեղացիներից կարող եք տեղացիներից հարցնել։ Դա ասում են, դուք կարող եք արցախցիներին ուղղել, բայց մենք գիտենք, այստեղ բնակարանաշինություն ծրագիր։ Թող այդ ասողները իմ գոնե 5% իմ եւ ընտանիքիս 5% ուղեին ֆինանսական, այնց շատ ուղղ եմ ասում Արցախի ինչ որ այդ կապած խնդիրներին, այնց ի սկզբանե։ Այնց առաջի պատերազմից։ Գոնե 5% ուղեին, կարծում եմ շատ առելի մեծ թվերի մասին խոսքը գնա։ Իսկ այն ինչ վերաբերում է, որ միջև հիմա ինչ արվում, մենք հավատացյալ մարդիկ ենք եւ սկզբունքորեն մեր սկզբունքներին դեմ է խոսալ, թե ինչ է արվում, բայց այդքան էլ դժվար չի իմանալ, թե ինչ է արվում կամ ինչ ծավալի է արվում։ Ինչ արցախցիներից որքան մարդիկ կան հիմա այստեղ մնացել են Գորիսում, որտեղ են ապրում, ինչ սկզբունք։ Եվ նաեւ այդ բնակարանների ծրագիրը, հիմա բոլորին արդեն մի քանի գյուղերում տրվել է, քաղաքի կենտրոնում տրվել է, այժմ բազմաբնակարան շենքը առաջիկա երևի օրերին կավարտվի, նու առաջիկա օրերը 1-2 ամսվա մեջ, հա, այսպես ձևակերպեմ, կավարտվի, եւ երկրորդ բազմաբնակարան շենքն է նախագծվում, արդեն ավարտման փուլում է, եւ երկրորդը կսկսենք։ Մենք մենակ արցախցիներին շենքը չենք տալու, ինչպես որ բոլոր տեղերում ենք մնալ, այսինքն կեսը տեղացի են մարդիկ, ովքեր սոցիալապես անապահով են, բնակարաներ չունեն, այդ մարդկանց ենք տրամադրելու, մի մասը արցախցիներին, որտեղ վատ օրինակներ ունենք, որ կոնկրետ մի հատվածում բնակվում են մի տեղի մեր հայրենակիցները, մատնանշում է այստեղից եկածները, այնտեղից եկածները, որպեսզի Արցախ հայերն էլ հասկանան, որ սա իրենց հայրենիքն է, այստեղ իրանք ունեն այնքան իրավունքներ, ինչքան ունեմ ես կամ բոլոր սյունեցիները կամ բոլոր աշխարհասփյուռ հայերը։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։